Սամվել Կարապետյանի 5 քայլերը դեպի ուժեղ Հայաստան։ Քայլ 4-րդ. Բերքի երաշխավորված մթերում գյուղերում։ Սիրելի ընկերներ, մեզ մոտ գյուղատնտեսությունը ունի բազմաթիվ խնդիրներ։ Գյուղացին առաջին հերթին մտածում է բերք ցանելիս, թե որտեղից է հայթայթելու միջոցներ, որպեսզի գնի պարտանյութեր, վառելիք եւ այլն, եւ այլն։ Հետո մտածում է, թե ինչ պետք է ցանի, ինչ աճացնի, պաշտպանի ու ի վերջո, երբ որ գալիս է սեզոնը, թե ոնց իրացնի եւ ինչ գներով։ Մենք առաջարկում ենք գյուղացիներին, գյուղացիներից որոշ հոգսեր հանել։ Ինչ է առաջարկում այս տնտեսական ծրագիրը։ Առաջարկում է ստեղծել մթերման կայաններ, որոնց իմաստը կայանալու է նրանում, որ ցանքի ժամանակ գյուղացիներին տրամադրվելու է վառելիք, պարտանյութ, հետագայում բերքով վճարելու դիմաց։ Այնուհետև կնքվելու է պայմանագիր, համաձայն որի յուրաքանչյուր գյուղացի, ով որ զբաղվում է գյուղատնտեսությամբ, վստահ լինի, որ ժամանակին կարողանալու է իրացնել իր աճեցրած բերքը ֆիքսված գներով, քանի որ մենք գիտենք, շատ դեպքերում գները նվազում են, որոշ դեպքերում առաջանում է դեֆիցիտ, որոշ դեպքերում պրոֆիցիտ եւ անկայուն իրավիճակ է ստեղծում։ Այս ծրագիրը երաշխավորելու է գյուղացուն իր աճեցրած մթերքը իրացնելու հարցում։ Այդ մթերման կայանները հավաքագրելու են, սորտավորելու են, փաթեթավորելու են, միգուցե նաև զբաղվելու են մաքսային ձևակերպումներով եւ ի վերջո արտահանմամբ եւ իրացմամբ, վաճառքի հարցը այսուհետ գյուղացու հոգսերից հանելով։ Չորրորդ քայլ. Բերքի երաշխավորված մթերում գյուղերում։ Վարչապետ Սամվել Կարապետյանը լուծելու է այս հարցը։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։